Անգլերեն 6-րդ դասարան, դաս 4, B. Study the words. To do one's duty. Հերթապահ լինել. To do what one must do. Անել ան, ինչ պետք է անել. It's my duty to help you. Իմ պարտքն է ձեզ օգնել. To do one's duty, ինչ որ մեկին պարտք լինել. To do one's homework. The housework. Կատարել տնային աշխատանքները. Տնային աշխատանքը, to do exercises, գրել վարժությունները, to do sums, կատարել գումարումները, to do one's duty, ինչ-որ մեկի պարտականությունները կատարել. At your English lessons, you do some exercises. Ձեր անգլերենի դասի ժամանակ դուք որոշ վարժություններ եք կատարում. After school, you do your homework, you help your mother to do the housework. Դասերից հետո դուք կատարում եք ձեր տնային աշխատանքները, օգնում եք ձեր մայրիկին կատարել տան աշխատանքները. But there are many things which people make with their own hands. Բայց կան բաներ, որոնք մարդիկ անում են իրենց սեփական ձեռքերով. To make dinner, պատրաստում են ճաշ. To make a dress, պատրաստում են զգեստ կամ կարում են զգեստ. To make a snowman, պատրաստում են ձնեմարդ. To make a models of plants, պատրաստում են ինքնաթիռների մոդելներ. This boy likes to make plants. Այս տղան սիրում է պատրաստել ինքնաթիռներ. Anne likes to make dresses for her doll. Anne սիրում է պատրաստել շրջազգեստներ իր տիկնիկի համար. Tom makes a rocket. Tom-ը պատրաստում է հրթիռ. Road, ճանապարհ. If you have a car, you can drive along this road. Եթե դուք մեքենա ունենաք, կարող եք վարել այս փողոցի երկարությամբ. To go along the road, to be on the road, to cross the road. Գնալ ճանապարհի երկարությամբ, գնալ ճանապարհով, հատել ճանապարհը. Way, դարձյալ ճանապարհ. Early in the morning, you can see many people in the street on their way to work. Վաղ առավոտյան դուք կարող եք տեսնել շատ մարդկանց, որոնք գնում են փողոցով դեպի իրենց աշխատանքային ճանապարհով. To lose one's way, ճանապարհը կորցնել. To ask the way, հարցնել ճանապարհը. On one's way to school, to club, ճանապարհ դեպի դպրոց, դեպի ակումբ. To be afraid, վախենալ. To fear, դարձյալ վախենալ. Bill is afraid of dogs. Bill-ը վախենում է շներից. Who's afraid of the big head wolf? Ով է վախենում մեծ գայլերից? To rise, բարձրանալ. To stand up from lying or sitting. Բարձրանալ պառկած կամ նստած տեղից. Angrily, he rose from his chair and left the room. Նա բարկացած վերկացավ իր աթոռից և լքեց սենյակը. To raise, բարձրացնել. To lift up, move to a higher position. Բարձրացնել, ավելի բարձր դիրքում դնել. He raised the child from the ground. Նա բարձրացրեց երեխային գետնից. When Bill can answer the teacher's question, he raises his hand. Երբ Bill-ը կարողանում է պատասխանել ուսուցչի հարցերին, նա բարձրացնում է իր ձեռքը. To pick up, քաղել. To lift, պոկել. When Bill sees a sheet of paper on the floor, he always picked it up. Երբ Bill-ը տեսնում է թղթի մի կտոր գետնի վրա, նա միշտ այն բարձրացնում է. Do you believe in magic? Դուք հավատում եք կախարդանքին? What will you wish if you have a magic bottle? Ինչ եք դուք մաղթում, երբ տեսնում եք կախարդական շիշ? Do you think the story is going to be sad or funny? Ինչ եք կարծում, պատմությունը լինելու է տխուր թե զվարճալի? The story of Battle Hill. Once upon a time, a farmer lived in a little cabin. Մի փոքրիկ գյուղակում ապրում էր մի ֆերմեր. His name was Mick. Նրա անունը Mick էր. He worked very hard, but he was very poor. Նա շատ էր աշխատում, բայց շատ աղքատ էր. His wife did what she could to help him, as their children were too young to work in the field. Նրա կինը օգնում էր և կարողանում էր օգնել նրան, քանի որ երեխաները շատ փոքր էին և չէին կարող դաշտային աշխատանքներ կատարել.
At the end of the summer, they had no money to pay the landlord. Ամռան վերջին նրանք չունեին այնքան գումար, որպեսի վճարեին հողի վարձը. So Mick and his wife decided to take the cow to the market and sell it. Հետևաբար Mick-ը եւ նրա կինը որոշեցին տանել կովը խանութ եւ վաճառել այն. Early next morning, Mick took his stick in his hand and drove his cow slowly along the road. Վաղ առավոտյան Nick-ը վերցրեց իր ձեռքը իր գավազանը եւ տարավ իր կովը վաճառելու։ Փողոցի երկարությամբ դանդաղ առաջ գնաց. It was a fine day and the sun shone brightly on the field. Հրաշալի օր էր եւ արևը շողում էր ողջ դաշտի վրա։ After 6 long miles, the farmer came to the top of the hill, which is now called Battle Hill, but that was not the name of it at that time. Վեց երկար մղոն քայլելուց հետո գյուղացին եկավ բլուրի ստորոտի մոտ, որը հիմա կոչվում է Շշի բլուր, բայց այն ժամանակ այդպես չէր անվանվում. Just then he met a man. Այստեղ հենց այստեղ նա հանդիպեց մի մարդու. Good morning, the man said. Բարի առավոտ, ասաց մարդը. Good morning, said the farmer, looking at the stranger who was very small. Բարև, ասաց գյուղացին, նայելով անծանոթին, ով շատ փոքր էր. He drove his cow faster along the road, but the little man followed him. Նա սկսեց իր կովին արագ տանել ճանապարով, բայց փոքրիկ մարդը հետևեց նրան. Suddenly he heard the little man's voice. Հանկարծ նա լսեց փոքրիկ մարդու ձայնը. Where are you going with the cow, my honest man? Ուր եք դու գնում կովի հետ, համեստ մարդ? To the market, said Mick. Շուկա, ասաց Mick-ը. Will you sell her to me? Կցանկանաք վաճառել այն ինձ? Mick was afraid to talk to the little man, but he was more afraid to say no. Mick-ը վախենում էր խոսել փոքրիկ մարդու հետ, բայց վախենում էր նրան ասել ոչ. What will you give me for her? Հարցրեց նա. What will you give me for her? He asked. Ինչ կտակ ինձ նրա համար? Հարցրեց նա. I'll give you this bottle, said the little man, pulling a bottle from under his coat. Ես ձեզ կտամ այս շիշը, ասաց փոքրիկ մարդը, հանելով իր հագուստի տակից այդ շիշը. The farmer looked first at him and then at the bottle and began to laugh. Գյուղացին նայեց նախ նրան, ապա շշին եւ սկսեց ծիծաղել. Laugh if you wish, cried the little man angrily. Ծիծաղիր, եթե ուզում ես, կանչեց փոքրիկ մարդը բարկացած. I tell you, this bottle is better for you than all the money you will get for your cow at the market. Ես ձեզ կասեմ, որ այս շիշը ձեզ համար ավելի լավ է, քան այն ամբողջ գումարը, որը դուք կստանաք ձեր կովի համար շուկայում։ I like you, Mick. Ես ձեզ սիրում եմ, Mike. Do as I tell you or you may be sorry for it. Գնիր սա, կամ հակառակ դեպքում կզղջաս դրա համար։ Your cow may die before you get to the market. Ձեր կովը կմեռնի, մինչև դուք հասնեք շուկա։ So when you come home, ask your wife to put a clean tablecloth on the table. Երբ տուն կհասնես, խնդրիր կնոջդ մի մաքուր սփրոց գցեր սեղանի վրա. Then put the bottle on the floor and say these words. Bottle, do your duty. Երբ շիշը կդնես սեղանի վրա, հատակի վրա, եւ կասես այս բառերը. Շիշ, քո պարտքը կատարիր։ Is that all, asked Mick? Դա բոլորն է, հարցրեց Mike-ը։ Yes, said the stranger. Say that and you will be rich. Goodbye. Այո, ասաց անծանոթը։ Արա դա եւ կհարստանաս։ Ցտեսություն։ When Mike arrived home, he told Molly of his meeting with the strange little man. Երբ Mike-ը վերադարձավ տուն, նա Մոլին պատմեց իր հանդիպման մասին փոքրիկ օտարականի հետ։ At first she looked at him in surprise, but when he
finished his story, Molly stood up without saying a word and put a clean tablecloth on the table. Սկզբում նա նայեց նրան մի փոքր անակնկալի եկած, բայց երբ նա վերջացրեց պատմությունը, Մոլին ոտքի կանգնեց առանց ինչ-որ բան ասելու և սեղանի վրա մաքուր սպրոց գցեց. And Mike putting the bottle on the floor cried, Battle, do your dirty. Իսկ Mike-ը շիշը դնելով գետնի վրա կանչեց, Շիշ, քո բարիքները դուր, քո պարտքը կատարիր. In a moment too finey, fairies rose from the battle and cleaned up on to the table. Այդ պահին շշից դուրս եկան երկու նիհար փերիներ և բարձրացան սեղանի վրա. They covered the table with dishes and plates made of gold and silver, full of the richest food. Նրանք սեղանի վրա դրեցին համեղ ուտելիքներ, ափսեներ, ոսկի և արծաթ և հարուստ ուտելիքներ. When all was ready, the fairies went back into the battle again. Երբ ամեն ինչ պատրաստ էր, փերիները կրկին մտան շշի մեջ. The farmer and his wife looked at each other in surprise. Գյուղացին և իր կինը իրար նայեցին անակնկալի եկած. Complete the statements correctly. Լրացրեք ճիշտ. The farmer decided to sell his cow as. Գյուղացին որոշեց վաճառել իր կովը, քանի որ. They needed money to buy new land. Նրանք գումարի կարիք ունեին նոր հող գնելու համար. His wife needed a new dress. Նրա կինը նոր զգեստի կարիք ուներ. They needed money to pay the landlord. Նրանք գումարի կարիք ունեին հողի տիրոջը վճարելու համար. Mike met the stranger. Մայքը հանդիպեց օտարականին. Before he came to the top of the hill, մինչև եկավ բլուրի ստորոտի մոտ, after he reached the top of the hill, երբ որ անցավ բլուրից, when he reached the market, երբ հասավ շուկային. Mike agreed to sell his cow to the stranger as. Մայքը որոշեց վաճառել իր կովը օտարականին, քանի որ. He was a silly man. Նա վաճառական էր, he liked the battle, նա սիրում էր շիշ, he believed the old man, նա վստահում էր ծեր մարդուն. When Mike said the words, battle, do your dirty, երբ Mike-ն ասաց շիշ արաքո պարտականությունը բառերը, two tiny fairies rose from the battle and covered the table with dirty dishes. Երկու նիհար փերիներ դուրս եկան շշից և սեղանը գցեցին, կեղտոտ ուտելիքներով լցրեցին։ Two tiny fairies rose from the battle and put much food on the table. Երկու փերիներ դուրս եկան շշից և շատ ուտելիք դրեցին սեղանին։ Two tiny fairies rose from the battle and covered the table with a tablecloth made of gold. Երկու փերիներ դուրս եկան և սեղանի վրա գցեցին ոսկե սպրոց։ What happened when? Ինչ տեղի ունեցավ երբ? When the farmer came to the top of the hill. Երբ գյուղացին եկավ բլուրի ստորոտի մոտ. When the little man asked Mike to sell him the cow. Երբ փոքրիկ մարդը խնդրեց մեկին վաճառել կովը. When Mike told his wife the whole story. Երբ Mike-ը իր կնոջը պատմեց ողջ պատմությունը. When the fairies rose from the bottle. Երբ փերիները դուրս եկան շշից։ Վարժություն 3. Right or wrong, ճիշտ է թե սխալ։ Mike was poor as he was very lazy. Mike-ը աղքատ էր, որովհետև շատ ծույլ էր։ Mike needed the bottle as he wanted to fill it with water. Mike-ը ուներ շշի կարիքը, որովհետև ցանկանում էր այն լցնել ջրով։ When Mike finished his story, Molly stood up and put a tablecloth on the table. Երբ Mike վերջացրեց իր պատմությունը, Molly-ն ոտքի կանգնեց և սեղանի վրա մաքուր սպրոց գցեց. Molly was very sad and they had nothing to eat. Molly-ն շատ տխուր էր և դրանք ուտելու ոչինչ չունեին. Վարժություն 4. Why? Because. Ինչու, որովհետև. Why did the farmer go to the market? Ինչու ֆարմերը գնաց շուկա? Why did he decide to sell his cow to the little man?
Ինչու նա որոշեց վաճառել իր կովը փոքրիկ մարդուն, Why did the little man give Mike the bottle? Ինչու փոքրիկ մարդը Mike-ին տվեց շիշը, Why did the farmer and his wife look at each other? Ինչու ֆարմերն ու իր կինը մեկը մյուսին նայեցին, Why was Molly so happy? Ինչու Մոլին այդքան երջանիկ էր? Վարժություն 5. Things to think about. The farmer had to work hard, but գյուղացին շատ էր աշխատում, բայց Mick was afraid to speak to the little man, but Mick-ը վախենում էր խոսել փոքրիկ մարդու հետ, բայց Վարժություն 6. Fill in the missing words. Լրացրեք բաց թողնված բառերը. One hot summer day, a farmer and his young son were walking along a dusty road to a town several miles from their home. Մի տաք ամառային օր գյուղացին ու նրա կինը քայլում էին միայնակ կեղտոտ փողոցով դեպի մի քանի մղոն հեռու գտնվող իրենց տունը. They came upon an old horseshoe lying by the road. Նրանք տեսան մի ծեր ձիու, որը պառկած էր ճանապարհին. Pick it up, said the farmer. It may be useful sometime. Վեր բարձրացրու դրան, ասաց գյուղացին, դա կարող է օգտակար լինել ինչ-որ ժամանակ. Oh, father, answered the boy. Why should I pick up such an old horseshoe? Oh, հայրիկ, ինչու ես պետք է բարձրացնեմ այդքան հին պայտը? The farmer picked it up himself. Գյուղացին այն վերցրեց անձամբ. Reaching the town, he sold horseshoe for a few pence and bought some cherries. Հասնելով քաղաք, նա վաճառեց պայտը մի քանի պենսով եւ գնեց որոշ բալ. The boy wanted to have some cherries, but he was afraid to ask his father to give him some. Տղան ցանկացավ ուտել բալից, բայց վախեցավ խնդրել հորը տալ իրեն որոշ դրանից մի քիչ. On their way home, the farmer picked up a cherry on the ground. Դեպի տուն դարձի իրենց ճանապարհին, գյուղացին մի քանի բալ գցեց ճանապարհին. The boy picked it up and ate it. Տղան դրանք բարձրացրեց եւ կերավ. A few minutes later the father dropped another and again the boy picked up the cherry and ate it. Մի քանի րոպե անց հայրիկը կրկին մեկ ուրիշը գցեց եւ տղան կրացավ, վերցրեց ու կերավ դրանք. This continued until all the cherries were gone. Դա ավարտվեց այնքան ժամանակ, մինչեւ բոլոր կերասները ավարտվեցին. The boy was really sorry that he hadn't picked up the horseshoe himself. Տղան իսկապես ափսոսեց, որ անձամբ վեր չի բարձրացրել այդ պայտը. Բաժություն 7. Make or do. Պետք է տեղադրենք կամ make կամ do. Nick had a dream. Նիքը երազանք ուներ. In his dream, fairies came to him and promised to do some magic for him. Իր նրա երազում ֆերիները եկել էին նրա մոտ եւ խնդրում էին իրենց համար ինչ-որ կախարդական բան անել։ When Nick woke up in the morning, he ran to his mother to tell her about the fairies. Երբ առավոտյան Նիքը արթնացավ, նա վազեց մայրիկի մոտ, որպեսզի նրան պատմի ֆերիների մասին։ But the moment he saw his mother's angry face, he realized it was a dream and he had to live a real life. Բայց այդ պահին նա տեսավ մայրիկի բարկացած դեմքը եւ որոշեց, որ դա երազ է եւ ֆերիները իրական կյանքն են։ Poor Nick. Եվ վերադարձավ իրական կյանք։ Poor Nick, խեղճ Nick. The fairies could not do his deities and now he had to make his bed, to do his morning exercises and then do his homework. Փերիները չկարողացան կատարել իրենց պարտականությունները եւ հիմա նա անձամբ պետք է հավաքեր իր անկողինը, կատարեր նախավարժանք եւ կատարեր իր տնային հանձնարարությունները։
I am not an artist with pencil and pen. Yes, մատիտով ու գրիչով դերասան չեմ, but I do portraits of women and men, of all the people I ever see. Բայց ես կարող եմ կատարել, այսինքն ստեղծել, մարդկանց ու կանանց դիմանկարներ, ում որ տեսնեմ. Come, tell me truly that what can I be? Եկ եւ ասա, թե իսկապես ով եմ ես։